Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի 3 թանգարան դարբա Եվրոպական թանգարան 2022 թվականի մրցանակապաշխության եզրափակիչ Հասաձե։ Շուշիի չարտերը լույս տեսածե Հայ դերսի մամսակիրի առաջին համարը։ Ադրբեջանը քաղաքագրթության թշնամի լույս ընձայվածե Արցախի պատմամշակութային ժառանգությունը ներկայացնող նորմադենաշար։ 3 առավել 2 թևաչափի մոսկովյան հանդիպմանը Հայաստանի մասնակցության առաջին արդյունքները։ Այլ ընդրանքային ճանապարհը լուծում չէ։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ աբորինի բեղումներու ժամանակ հայտնաբերված է արևի դաջարը։ Արեմտյան Հայաստանի Բորդասարի ավերակները Վանի թանգարանի և Դերսիմի թանգարանը հասած են դարվա Եվրոպական թանգարան 2022 թվականի մրցանակապաշխության եզրափակիչ փուլ, որը կազմակերպված է Եվրոպական թանգարանային ֆորումի կողմէ Եվրոպայի խորհրդի Հովանիի ներքո։ Արեմտյան Հայաստանի Ուրֆայի մեջ գտնվող Բորդասարը, որը ներկայացված է որպես պատմության զրոյական գետ և ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին, գտնվի Հալիլի եկավարին մեջ, քաղաքի Գետրոնեն 18 կիլոմետր հեռավորության վրա։ Բորդասարի մեջ գտնվի նեոլիթյան շրջանին պատկանող 3.6 մետր երկարությամբ և 40.60 տոնակաշով աշխարհի ամենահին դաջարի ավերակները, ինչպես նաև դարբեր պատմական արտեֆակտներ։ Վանի թանգարանի նոր շենքը, որը կառուցված է 2019 թվականին 13000 քառակուսի մետր տարածքի վրա, ունի 23 ցուցասրահ։ Վանի թանգարանին մեջ ցուցադրված են անտիկ արարգաներ, մեդաղաթերամներ և ասկագրական արտեֆակտներ, որոնք լույս կսփռեն Վանի ժողովրդական մշակույթի վրա։ Ցուցադրված կարևոր նմուշներն են Բաշտամունքային բնույթի փորագրությունները, ուրարտական շրջանի բազմատեսակ զարդերը, սեբակիր քարերը։ Դերսիմի թանգարանը կառուցված է գերմանական ճարտարապետական ոճով։ Հնագիտական արտեֆակտները ցուցադրության մեջ ընդհանուր առմամբ արգա են 340 նմուշներ պալեոլիթյան ժամանակաշրջանեն, որոնք հայտնաբերված են այս տարածաշրջանին մեջ։ 18-րդ տարի երկրորդ կեսեն Փանախանի և Անոր հաջորդողներու վարած քաղաքականության արդյունքին Շուշիի մեջ արհեստականորեն ավելացած է մահմեդականներու, թուրքական և քրդական ցեղերու թիվը։ 1823 թվականին ռուսական գայսրության գոմե անցկացված մարտահամարի դվյալներով քաղաքին մեջ կփնակվեր 8290 մարդ, որը 3350-ը հայեր, 4670-ը թաթարներ և 270-ը քրդեր։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Սիրելի Հայ դերսի մամսակրի ընթերցողներ, մենք հարգանքով գողջուն ենք բոլորիդ մեր ամսակիրի առաջին համարը ձեզ ներկայացնելու ոգևորությամբ։ Հայ դերսի իր կյանքը սկսավ հստակ դիրքորոշումով ընդեմ բոլոր տեսակի ցեղասպանության ու չարտերու, այն այդպես կշարունակվի։ Մեր դարաշրջանի բազմաթիվ ասկերու նկատմամբ թաժան ցեղասպանություններ իրականացված են։ Երբ կսվի ցեղասպանություն, պետք չէ հիշել միայն մարդկանց դեմ իրականացված չարտերը։ Չարտերն յետք այդ ասկերու լեզվին, մշակույթին, հավատքին, ավանդույթներուն ու սովորույթներուն միջամդելը, անոնց ոչնչացման ուղղությամբ ցերնարգված ամեն քայլը մաս կգազմեն ցեղասպանության և անոր շարունակությունն են։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Տեկնեմբերի 14-ին Ստեփանագերդի Մեսրոպ Մաշտոց համալսարանին մեջ տեղի ունեցած ասուլիս նվիրված Ադրբեջանը քաղաքագրթության թշնամի մադենաշարի լույս ընձայման։ Գովգասակիտության գետրոնի ղեկավար Հովիկ Ավանեսովն ասաց, որ մադենաշարը ստեղծելու քաղապարը շատ շուտ կար։ Մադենաշարի նպատակն է հստակ պաստերով աշխարհին ներկայացնել, որ Ադրբեջանը քաղաքագրթության թշնամի է, և քաղաքագրթություն և Ադրբեջան հասկացությունները իրար հետ համատրելի չեն։ Մեր զրուցակիցի համոզմամբ պետք է հստակ արձանագրել հանգամանքը, որ պատերազմի առաջին օրերին սկսած հայկական մշակութային ժառանգությունը գտնվեր թուրք-ադրբեջանական և ահապեկչական դանդեմի թիրախի դակ։ Անոր վարաբացույցը Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին է, որը մեկ օրվա ընթացքին թիրախավորված է 2 անգամ։ Եթե կցանկանանք լուրջ արդյունքի հասնել, ապա այն մասին պետք է խոսենք ամեն օր և փորձենք կանխել իրավական ճանապարհով։ Մադենաշարը բիդի թարգմանվի մի քանի լեզուներով, ընդգծած է Ավանեսովը։
Մոսկովյան երեք արաբել երկու ցեվաչափով հանդիպում են յետք, որուն մասնակցած էր Հայաստանը, երկու որոշում կայացած է։ Թուրքի վարդակին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարած է, որ Հայաստանն ու Թուրքիան կնշանակեն հադուկ փանակնացներ, քննարկելու հարաբերություններ ու գարգավորման նոված քայլերը։ Երկիրները կվերսկսին նաև չարթերային թրիչքները Կոստանդնուպոլիսի և Երևանի միջև։ Չավուշօղլուն ասաց է, որ Թուրքիան Բաքուի հետ կհամագարկե քայլերը Հայաստանի հետ հարաբերությունները գարգավորելու համար։ Ավելի վաղ Ռուսաստանի Թաշնության արտաքին գործերու նախարարի խոսնակ Մարիա Զախարովան հաստատած էր, որ Հայաստանը թիմած է Ռուսաստանին Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու հարցին միջնորդության խնդրանքով։ Այս կնշանակե, որ հայ-թուրքական հարաբերություններ ու գարգավորումը տեղի ունենա Մոսկվա-Բաքու-Անկարա համաձայնություններու ու շահերու պայմաններով, մինչ Հայաստանի իշխանությունը գխոսի առանց նախապայմաններու գարգավորման մասին և գողջունե Թուրքիայի արտաքին գործերու նախարարի հայտարարությունը։ Երկրորդ կարևոր որոշումը կայացած է Ստեփանագերդի մեջ, Արցախի մեջ կստեղծվին լայն գործառույթներով ու խնդիրներով ոստիկանական ուժեր։ Անոնք կմասնակցին երկրի պաշտպանությանը և կպաշտպանեն հադուկ և կարևոր օբյեկտները, կապահովեն հադուկ բեռներու փոխադրման անվտանգությունը։ Օրինակից հավանության արժանացած է խորհրդարանական հանձնաժողովի գոմե, ասոնք Մոսկվայի մեջ կայացած երեք առավել երկու հանդիպման առաջին արդյունքներն են։ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան է իր արտաքին քաղաքականության առնչվող որոշումներում, սակայն այդ չի նշանակել, որ այդ քաղաքականությունը պետք է կատարվի ի վնաս հայացքի, այդ թիվին Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքներու, որը աննախաթեփ կլա։ Զավթիչ Թուրքիայի հետ մերձեցման պայմանները պետք է գազմվին Արևմտյան Հայաստանի կառավարության նկատմամբ ազատ, նախնական և դեղեկացված համաձայնության հիման վրա, հաշվի առնելով բռնազավթված Արևմտյան Հայաստանի տարածքը և հայերու թեմ կատարված ցեղասպանությունը, որոնք ճանցված են միջազգային ադյաններու կողմէ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հետևաբար կհրավիրի Հայաստանի Հանրապետության կառավարությանը ստեղծել բոլոր այն գործնական պայմանները, որոնք հնարավորություն կտան ուսումնասիրել հարևանության քաղաքականությանը վերաբերող հարցեր։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը այսօր ընդունած է Գերմանիայի Թաշնային Հանրապետության արտաքին գործերու նախարար, Արևելյան Եվրոպայի, Կովկաս և Կենտրոնական Ասիայի երկիրներու հարցերով քաղաքական տնօրեն Մատիաս Լյութենբերգին ու Հայաստանի մեջ Գերմանիայի արտակարգ և լիազոր թեսպան Վիկտոր Ռիխտերին։ Աննշած է, որ 2020 թվականի նոյեմբերին սկսած ադրբեջանական զինվաճարայողները նոր պատերազմի սպառնալիքի ներքո առանց որևէ հիմքի քաղաքունիք և Սյունիքի մեջ հայտնվել են քյուղերու հարևանությամբ և Սյունիքի համայնքներու միջև ճանապարհներուն։ Բացի այն, որ դեղեկ ունենա մարդու իրավունքներու խախտումներ գրեթե ամեն օր, ադրբեջանական զինվաճարայողները անօրինական արգելափակած են Սյունիքի մեջ Կորիս Կաբան և Կաբան ճակատին ճանապարհները։ Արդյունքին, ճանապարհներուն հարագից քյուղերը հայտնված են մեկուսացման և հումանիտար խնդիրներու առջև։ Այլ ընդրանքային ճանապարհը լուծում չէ, քանի որ ապահով չէ մարդկանց անվտանգությունն ու կյանքի իրավունքը։ Արման Թաթոյանը շեշտած է, որ անոնք պետք է հերանան հայկական քյուղերու, շատ բարակային մարդկանց տուներու մոտ են և ճանապարհներ են, պետք է ստեղծվի անվտանգության ապարազմականացված կոդի։ Այս ամենին ավելցած է ադրբեջանական իշխանություններու հայադյացության, հովանավորչության ու թշնամանքի քարոզի քաղաքականությունը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը մանրամասն անդրադարձած է հայքերիներու ազատ արձակմանը, հայրենիքանոց վերադարձի հրադաբությանը, որոնք աբորինապար կբահվին Ադրբեջանի մեջ։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի Գումուշանեն ահանգին մեջ կանցակողերու կողմէ կատարված աբորինի բեղումներու ժամանակ պատահաբար հայտնաբերված է գարույցմը, որի ենթադրաբար արևի դաջարն է և որու պատմությունը կսկսի մեր թվարկութենեն առաջ 2000-ական թվականներուն։ Հեթանոսական շրջանի պաշտամունքային գարույցները առաջին հայտնագործություններ են եղած են Սևձովյան դարաձաշրջանին։ Դեղի բնակիչները կցանկանան, որ այս պատմական գարույցը փրկվի և պաշտպանվի, քանց որոնողներեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ֆիդայական ցայն դուրով ֆիդայի ստեղծագործությունը։ I'm gonna go.
Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։